Հայաստանի մասնավորու պետական բուհերը մեկ մահով, 2015-ի վարկանշավորման աղյուսակը պատրաստ է։ Լավագույն հնգյակում են ԵՊՀ-ն, Սլավոնականը, Բժշկականը, Ամերիկյանը, Պոլիտեխնիկը։ Բուհերը հայտնի են, չափորոշիչներն անհայտ։ Ինչպես են ընտրվում լավագույնները։ Ավտոմատ համակարգ է, բուհերը ներկայացնում են իրենց տվյալները, շուրջ 150 տվյալ է հավաքվում բուհերից և մուտքագրվում է համակարգ, որից հետո բանաձևերով, հստակ կշիռներով համակարգը հաշվում է վարկանիշը և կազմում է սանդղակը։ Հաշվարկը մեխանիկական է, օրինակ հաշվում են, որ բուհում քանի ուսանող, գիտությունների թեկնածու, դոկտոր, պրոֆեսոր կա, քանի հոդված են տպագրել կամ ուսանողների միջին գնահատականը։ Մի խոսքով, անզեն աչքով էլ կնկատես, բուհի կրթության որակի հետ ոչ բոլոր չափորոշիչներն է, որ կապ ունեն։ Հաշվելու ավտոմատ համակարգը թերի կողմեր ունի, հաշվի չի առնվում, ավելի հեշտ են աշխատանք գտնում ամերիկյանի, թե սլավոնականի շրջանավարտները։ Հանգամանք, որ կարևոր է բուհի տված կրթության որակը պարզելու համար։ Հեյդելբերգի համասանում ենք վերջերս, և ինքը ասում է, ես համաշխարհային վարկանիշի մեջ ես ինչ տեղն եմ, ուզում եմ դառնալ ես ինչ տեղը։ Այսինքն ինքը մոտավորապես վարկանիշը օգտագործում է նրա համար, որ որոշակի առաջընթաց ապրի։ Սլավոնական համասարանը, չէ՞, ինքը ինչ ա ուզում անի։ Ոնց որ չի երևում ինքը ինչ ա ուզում, ինքը արդեն երկրորդն ա։ Պետական համասան առաջինն է, ինքը ինչ ա ուզում անի, այսինքն վարկանիշավորումը, չէ, սկզբունքորին պետք է ոնց որ որակի խտան ծառայեր։ Հաշվարկի համակարգն ունի ևս մեկ խոցելի կողմ։ Բուհը կարող է կեղծել տվյալները, թվերը էլեկտրոնային տարբերակով են տեղացնում, ով է ստուգողը։ Արտակ Պողոսյանը չի թաքցնում, նախորդ տարի թվեր նուրճացնող բուհերել են եղել։ Անուններից խուսափում է, միայն նշում է, թվերը նկարողը մասնավոր բուհեր, ու քանի որ այս տարի էր գլխների գալիքը գիտեին, ամբարեխղճի ձեռքը բռնելու համար մի քանի կարգ իբրև թե խստացրել են։ Մենք անցած տարի չէինք պահանջում, օրինակ, անուն ազգանունները իրենց դասախոսների, ովքեր գիտական հրապարակում ունեն, հոդվացի անունը կամ ամսագիրը, որտեղ հրապարակվել է։ Այս տարի մենք պահանջեցինք այդ բոլոր տվյալները։ Կրթական փորձագետն, օրինակ, բուհերի հերթականությունն այլ կերպ կդասավորեր։ Կուզենայի, շատ-շատ կուզենայի, որ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը ավելի վերև լիներ։ Հարվարդ, Քեմբրիջ, Օքսֆորդ։ Աշխարհի լավագույն 3 բուհերը մասնավոր են։ Հայաստանում այլ կարծրատիպ կա։ Եթե բուհը որակյալ է, ուրեմն պետական է եւ հակառակը։ Վերջին տարիներին մի քանի մասնավոր բուհ այդ կարծրատիպը կոտրել է։ Այսօր մասնավորների համար էլ ոտք մեկնողներ կան։ Ավելին, կան չափորոշիչներ, որոնցով ամերիկյանը առաջ է Հայաստանի բոլոր բուհերից։ Օրինակ, եթե մայր բուհում կարող ես արտագրել ու գնահատական ստանալ, դասախոսը դրա վրա աչքը փակի, ապա ամերիկյանում երբեք։ Ամերիկյան համասարանը հայտնի ավելի շատ նրանով, որ ինքը ուսանողների պլագիատի դեմ ավելի շատ է պայքարում, քան ասենք թե պետական համասարանը։ Իսկ ասենք մեր բոլոր համասարաններում չկա այդպիսի կարգ, որ արտագրելու համար կարող են ուսանողին դուրս թողել։ Եվս մեկ թերություն։ Աշխարհում վարկանշավորում կատարող հայտնի կազմակերպությունները անկախ մարմիններ են։ Դրանց թվերի վրա ոչ ոք չի կասկածում։ Հայաստանում վարկանշավորումը կատարում է պետական կառույցը, վարկանշավորման օբյեկտիվությունը դնելով կասկածի տակ։ Լուսնե Մուրադյան, Մարաթ Հովանիսյան, Առաջին լրատվական։